Իմ հարցադրումը ավելի շատ վերաբերվում է Արցախի իշխանությունների հիմիկվա գործունեությանը եւ ապագայի ծրագրերին։ Որտեւ ինձ համար անընդունելի անկեղծ ասած, որ Արցախի իշխանությունները հարմարվում են Հայաստանի իշխանավորների դավաճանական կեցվածքին եւ ցույց են տալիս նրանց ֆունկցիոնալ գործունեությունը։ Եվ կարծում եմ, որ սա լուրջ մարտահրավեր է, որտեւ Արցախի վտարանդի կառավարության գործունեությունը պետք է լինի շատ կազմակերպված եւ արդեն այս մի տարվա հարվածը, մի տարվա ցավը պետք է դնել մի կողմ եւ անցնել կազմակերպված լուրջ քայլերի գործողությունների։ Մասնավորապես Արցախի ազգային ժողովը պետք է անցնի կանոնավոր ռեժիմով աշխատանքին։ Ես դա տեսնում եմ միայն ազգային ժողովի, Հայաստանի ազգային ժողովի շենքում։ Նույնիսկ մտածում եմ, որ մեր ընդդիմադիր падգամավորները պետք է Արցախի падգամավորներին վերցնեն որպես օխնական եւ նրանք պետք է կանոնավոր մուտք ունենան ազգային ժողովի շենք։ Եվ ընդ էլ նիստեր գումարեն եւ օրենքներ ընդունեն, այնպես Արցախի քարքը համանդրությունը ենթադրում է։ Ես առաջարկել եմ այն ժամանակ, հիմա էլ եմ առաջարկում, որ Արցախի իշխանությունները պաշտոնապես դիմեն ազգային հերոս բարերար Էդվարդ Էրնեկյանին, որի սեփականությունն է հանդիսանում Հանրապետության հրապարակում գտնվող արտգործնախարարության նախկին շենքը, որը ըստ էության ֆունկցիոնալ չի գործածում եւ Արցախի բոլոր իշխանությունները, իշխանության մարմինները պետք է տեղակայվեն Երևանի կենտրոնում Հանրապետության հրապարակում կառավարության շենքի դեմ դիմաց։ Եվ այնտեղ պետք է ծածանվի Արցախի դրոշը եւ պետք է տեղակայվեն Արցախի բոլոր հիմնական իշխանության մարմինները, մասնավոր տարածքը եւ կարծում եմ ազգային հերոսը որևէ առարկություն պետք է ունենա ընդառաջելու մեր ժողովրդի խնդրանքին եւ այդ շենքը տրամադրի Արցախի իշխանություններին որպես տեղակայման վայր։ Ես նաև առաջարկում եմ, որպեսի շատ տարերային ա եղել, բնական այդ ժամանակահատվածում հնարավոր չէր Արցախի ժողովրդի տեղակայումը Հայաստանի տարբեր համայնքներում, պետքա ընտրել տարածքային զարգացման իմաստով 5-6 համայնքներ, տարածքներ Հայաստանում եւ Արցախահայությանը ըստ իր նախկին բնակության վայրի, ըստ շրջանների իրականացվի կազմակերպված վերաբաշխումը, վերատեղակայումը կոնկրետ բնակավայրում, ասենք օրինակ մարտակերտիները պետքա տեղակայվեն մի բնակավայրում, ասկերանցիները մի բնակավայրում, հնարավորինս կոմպակտ, որպեսզի կառավարելի լինի, մարդիկ իրար ճանաչեն, սոցիալական կապեր ունեցեն եւ այլն, որպեսզի համայնքային կյանքը նաեւ նախկին շրջանների սկզբունքով Հայաստանի մի շարք բնակավայրերում իրականացվի։ Եվ նաեւ հիմիկվանից պետքա զբաղվել ու նախապատրաստվել 2025 թվականի Արցախի ազգային ժողովի եւ նախագահի հերթական ընտրություններին։ Այսինքն 070 անձնագիր ունեցող բոլոր քաղաքացիներ, անգամ նրանք, ովքեր վերցրել են Հայաստանի նոր սերիայով անձնագրերը, պետք է հաշվառում իրականացնել, հիմիկվանից Արցախի կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է սկսի աշխատել նախապատրաստելու համար ընտրությունները եւ Հայաստանի տարածքում, թեկուզ մասնավոր հարթակներում, պետք է բացվեն ընտրատեղամասեր, նույն սկզբունքով, նույն օրենսդրությամբ, ոնց որ եղել է, պետք է, որտեղ այս իշխանության ընդհատում չպետք է թույլ տալ։ Լիազորությունների ժամկետը մինչև ավարտվելը նախապես պետք է կազմակերպվի Արցախի ազգային ժողովի եւ Արցախի նախագահի հերթական ընտրությունները Հայաստանի տարածքում եւ դրան պետք է մասնակցեն ոչ միայն 070 սերիա ունեցող ուրեմն Արցախահայությունը, այլ նաեւ այն արցախցիները, ովքեր շատ ավելի շուտ են վերադարձել Հայաստան, ունեն արցախյան ծագում, նրանք դիմեն ստանան համապատասխան փաստաթղթեր եւ մասնակցեն 2025 թվականի ընտրություններին։ Ես կարծում եմ, որ սրանք առավել կարևոր խնդիրներ են եւ պետք է առհամարել Հայաստանի իշխանությունների հետ ըստ էության դավաճանական կեցվածքը, որ նրանք Արցախի իշխանությունների Հայաստանում սպառնալիք են համարում, Արցախի իշխանությունը սպառնալիք են եղել Ադրբեջանի անվտանգության համար։ Նրանք Հայաստանի անվտանգության համակարգի կարևորագույն հնասյուներն են հանդիսանում եւ պետք է նրանց ֆունկցիոնալ գործունեությունը կազմակերպի։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, պարոն Ղազարյան, արդեն կարևոր առաջարկներ է կարել, որոնք ես կիսում եմ։ Ես այն մարդկանցից եմ, որ հենց տեղանունից անմիջապես հետո հրապարակային միշտ ասնեմ Արցախի պետական ինստիտուտները պետքա գործեն։ Անկեղծորեն ես էլ բավարարված չեմ եղած գործունեության ծավալով, թեև գիտակցում եմ նաև սահմանափակություններ։ Ըստ կարիքի ես որքան կարողանում եմ իրենց օգնում եմ, բայց միշտ ասում եմ, որ ավելի հրապարակային պետք է լինեք, ընդ որում եւ Հայաստանում եւ միջազգային հարթակներում։ Եվ ես էլ կարծում եմ, որ ընտրությունների մասին պետք է մտածել, մի քիչ այլ մոտեցում ես ունեմ, իրենց առաջարկել եմ արել, որ պետք է վիրտուալ պետություն կառուցել։ Սա այն իրավիճակն է, որ այո, իրավիճակը շատ վատն է, բայց մենք սրա հնարավորությունը պիտի հասկանանք։ Ֆիզիկապես ես չեմ կարծում Հայաստանի Հանրապետությունում իրատեսական է քիչ թե շատ արդյունավետ ընտրություն կազմակերպել,
բայց կարելի է նույնիսկ աշխարհին ներկայանալ այնպիսի պետության, որ առաջին պետությունն է, որը դարձել է ճարահատյալ վիրտուալ պետություն, լուրջ ռեսուրս տնենք, կառուցենք վիրտուալ պետությունը, ասենք պահում ենք մեր Արցախի Հանրապետությունը, մինչև վերադառնանք, այնտեղ նաև ունենանք ֆիզիկապես մեր պետությունը, կամ վերադառնանք մեր պետությանը։ Այլ մոտեցումների մասով էլ բնակեցմանը ես էլ նույն մոտեցմանն եմ կողմնակից, հենց ի սկզբանե ես դա եմ հորդորել, քարոզել եւ այլն, բայց առանց Հայաստանի իշխանությունների դա իրատեսական չէ, իրենք բոլոր հնարավոր վարչական ռեսուրսները ունեն դա թույլ չտալու համար, իսկ իրենց մոտեցումն այն է, որ արցախցիները չպետք է կոմպակտ բնակվեն, կապ չունի համայնքային, շրջանային թե հանրապետական մակարդակով կոմպակտությունը, չհաշված, որ մենք շատ լուրջ ռեսուրսների պրոբլեմ ունենք, այսինքն նույնիսկ բավարար ռեսուրս չկա, որ պետական ինստիտուտները աշխատեն, ամենապարզ մի փորձագետ չկա, տեքստ գրի կամ օրենքի նախագիծ գրի եւ այլն, այո, հնարավոր է դա արդյունավետ կառավարման դեպքում կամավոր բավականին շատ ռեսուրս ներգրավել ՀՀ-ից եւ Սփյուռքից, բայց սա շատ ավելի մեծ ջանք է պահանջում, ավելի իրատեսական է գտնել ֆինանսական ռեսուրս, մի փոքր, բայց արդյունավետ աշխատող թիմ ունենալ Արցախի պետական ինստիտուտներում, որոնք նաև վիրտուալ կգործեն, նաև ֆիզիկապես կգործեն, այնքանով, որքանով նաև հասարակական սեկտորը կկարողանա իրենց